բանակը քո ինչի նա պետ։ Բանաս քամենա արայս։ Չկա, իմանում չկա։ Փոքրս չկա։ Բայց ես չեմ կարա, որովհետև թույլ եմ ես տալ։ Դուք Հիպոկրատի երդում եք տվել։ Վահես բժիշկա, վիրաբույժ, ու ասեմ իմանաք, որ այս օրերին գտնվում է սահմանամերձ գյուղերում ու բուժում է վիրավոր զինվորներին, կամավոր։ Զինա, շատ դեպքերում զինվորները մահանում են ոչ թե ստացած վերքերից, այլ նրանից, որ ճիշտ ժամանակին բուժակնություն ցույց չեն տալիս։ Հայտնում ենք մեր ցավակցությունը։